ծրագրերի մասին խոսելը, ցանկանում եմ ընդգծել, որ համագործակցության օրակարգի առաջնային հարցերի շարքում շարունակում են մնալ աշխատանքներն այնպիսի ուղություններով, ինչպիսին են քաղաքական ներխոսության ակտիվացումը, Հայաստանի եւ Արցախի դեմ սահմանազերծված ագրեսիայի տարաբնույթ հետևանքների վերացումը առաջի հերթին հումանիտար դուրս կբերումը ադրբեջանական զինված ուժերի մեր տարածքից, հակամարտության վերջնական կարգավորումը, իհարկե մարդասիրական աջակցության տրամադրումը, միաժամանակ Եվրոպական Միության և ԵՄ-ի բոլոր կառույցների հետ ոլորտային համագործակցության խորացումը, իրավական փաստաթղթերով ստանձնված հանձնառությունների ամբողջական իրականացումը, մեր ռեֆորմների օրակարգը այդ առումով նույնպես փող կապակցված է, իրավապայմանագրային դաշտի ընդլայնումը, իհարկե տնտեսական ցնցումների հաղթահարումը։ Ինչ վերաբերվում է բյուջետային ծրագրերին, ապա 23 թվականի ընթացքում նախատեսվում են Հայաստան Եվրամիություն կանադրական մարմինների նիստերի անցկացումը, դա Հայաստան Եվրամիություն գործընկերության խորհրդի նիստն է, կկայանա Բրյուսելում, գործընկերության կոմիտեն, նույնպես Բրյուսելում է նախատեսված նիստը, առևտրի հարցերով գործընկերության կոմիտեի հանդիպումը Երևանում և գործընկերության տարբեր ենթակոմիտների նիստերը հաջորդաբար Երևանում և Բրյուսելում։ Խորհրդարանական համագործակցության համատեքստում նույնպես նախատեսվում են ընդունված ֆորմատներով աշխատանքների շարունակությունը, դա Հայաստան-Եվրամիություն խորհրդարանական գործընկերության կոմիտեի նիստն է և Եվրանեստ խորհրդարանական վիաժողովի մշտական հանձնաժողովների և բյուրոյի նիստերը և հանդիպումները։ Շարունակելու ենք աշխատանքները բյուջետային ծրագրերի շարքում 23 թվականի ընթացքում նախատեսված մի շարք քայլեր վերականգնում, դիմակայություն բարեփոխում արևելյան գործընկերության առաջնահերթությունները 20-ից հետո, այստեղ հայտնի նախաձեռնությունների, ուղենեշային նախաձեռնությունների շրջանակներում է համագործակցությունը, դա թե փոքր և միջին բիզնեսի սատարումը, թե հյուսիս հարավ մայրուղու չկառուցված հատվածների այդ ավարտը, թե նորարական տեխնոլոգիաների և գիտության ուղենեշային ծրագրերը, դիմակայությունը ամրապնդման ուղղությամբ հարավային շրջանների, Սյունիքի մասին է խոսքը, այդ ուղղությունը պահել նույնպես ուշադրության կենտրոնում, կանաչ Երևանն է և այլն։ Արևելյան գործընկերության շրջանակներում կա որոշակի հապաղում աշխատանքների, կախված այդ ֆորմատի որոշ ասպես անորոշության մեջ է, իրավիճակը կախված թե եվրոպական քաղաքական համայնքի ստեղծումը նոր ֆորմատի, բայց միաժամանակ այս պահին Եվրամիության հետ կա ընդհանուր մոտեցում պահպանել այդ ֆորմատը և Հայաստանը նույնպես ընդգրկված կլինի, նախատեսվում են էլի մի շարք միջոցառումներ այդ ֆորմատով։ Վերջի անգամ մենք քննարկել էին ստեղծագործ Եվրոպայի միացումը, արդեն ավարտեցինք, դա էլ եղավ այդ հիմնական մեր ծրագրերին միացմանը, գործընթացի ակտիվ պահելը։ Իհարկե նոր հանգամանք է Եվրոմիության քաղաքացիական դիտորդական առաքելության ներկայությունը Հայաստանում և այդ առումով համագործակցության նոր ուղություն է և կշարունակենք համագործակցությունը նաև այդ կարևոր ուղությամբ, թերևս այդ կանը։ Շնորհակալություն, հարցեր կան, խնդրեմ Տիգազյան։ Շնորհակալ եմ ներկայացման համար, մենք ականատես ենք լինում, թե ինչպես են զարգանում Հայաստան Հանրապետության և Եվրոմիության հարաբերությունները և նոր ֆորմատների հաստատում, թերևս դրա վկայություն են Պրահայի հրավերը և մեր մասնակցությունը, իհարկե ոչ լավ միջադեպի արդյունքում էր
Voroshum gatsvets vor aystagh kjamanen Evromiutyan khagakatsiakan ditortner, sakayn sa hamagortsaktsyan mi al nor format e inchpes nshetsik, sakayn mnum e mek al harts, vorë mer khagakatsnerin վերաբերելի, ուղիղ վերաբերելի եւ հետաքրքրության շրջանակում հանդիսացող հարց է, դա վիզաների դյուրացման երկխոսությունն է։ Դուք ձեր խոսքում չարադարձակ դրան, կուզենայի իմանալ, թե ինչ առաջընթաց ունենք այս մասով։ Այդ հարցը իսկապես քննարկել ենք վերջին անգամ եւ ներկայացրել ենք իրավիճակը եւ խնդիրները, կախված թե այդ հետ կովիդային իրավիճակի, թե Ուկրաինայի ճգնաժամի հետևանքով նոր միգրացիոն ռիսկերի Եվրոպայի համար, ինչպես նաև Եվրոմիության մի շարք անդամ երկրների շատ ավելի զուսպ վերաբերմունքը այդ հարցին, նաև մեր բարեկամ երկրների մասին են խոսքը այստեղ։ Միևնույն ժամանակ այս հարցը մնում է մեր օրակարգում, դա վերջի անգամ քննարկվել էր թե համագործակցության կոմիտեի, թե խորհրդի ընթացքում, վերջերս նաև իմ աշխատանքային հանդիպումների ընթացքում կար այսպիսի պատասխանատվություն առաջ քաշել այդ հարցը, իհարկե իրավիճակը շարունակում է մնալ ոչ շատ դյուրին, բայց իմ կարծիքով այդ հարցում կարող ենք ունենանք որոշակի առաջընթաց գալիք տարվա ընթացքում։ Եվ Եվրոպական Միության անդամ պետություններից մեկի հետ Հայաստանի Հանրապետություն թերևս չունի դիվանագիտական հարաբերություն, խզել է դիվանագիտական հարաբերություն, խոսքը Հունգարիայի մասին է, սակայն մենք իմացանք, որ Հունգարիայի միջնորդությամբ մի քանի ամիս առաջ վերադարձվեցին գերեվարված քաղաքացիներ Հայաստանի Հանրապետության և մամուլից էլ տեղեկացանք, սակայն կարծես թե արտաքին գործերի նախարարությունից դրան անդրադարձ չկա, որ հնարավոր է հարաբերությունների վերականգնում կամ այդ ուղղությամբ աշխատանք է կատարվում, եթե դա այդպես է, կարող եք հաստատել թե ոչ և ինչ գործընթաց է տեղի ունենում ընդհանուր առմամբ։ Գիտեք, ոչ թե խզել ենք հարաբերությունները, այլ սառեցրել ենք, այսինքն և գիտեք ինչ դեպքերի արդյունքում էր դա ընդունված, իսկապես դա անցած տարի էր, մենք տեսանք Հունգարիայի կողմից այդ քայլը, որի արդյունքում 5 գերիներ վերադարձվեցին Հայաստան, դրանից հետո տեսանք որոշ այլ քայլեր, Գեն Մարգարյանի անվան դպրոցին օգնություններ տրամադրվել, նույն ձևով տրամադրվել էր նաև COVID-ի դեմ պատասխանյութեր Հայաստանին որպես օգնություն, վերջերս Բուդապեշտում բացվեց հայկական կաթոլիկ վերանորոգված եկեղեցին, այնտեղ ներկա էր նաև հայ կաթոլիկ կաթոլիկոս պատրիարքը, որը հանդիպում ունեցավ Հունգարիայի նախագահի հետ։ Այսինքն տեսնում ենք որոշակի քայլեր ատուղությամբ և իհարկե, ինչպես և հայտնել ենք նախկինում, մենք պատրաստ ենք այդ իրավիճակին նույնպես տալ համապատասխան լուծում, սակայն անհրաժեշտ են լրացուցիչ քայլեր և կարծում եմ այնտեղ զգուշավոր օպտիմիզմի տեղ կա։ Շնորհակալություն, ես մի հարց կուզենայի տալ փաթեթի մասին, որ դուք հիշատակեցիք, 5 հետո 7 կտորանի, ընդեղ